Վերադարձանք, շարունակվում է առաջին ծրագիրը եւ մենք ուրախ ենք ձեզ ներկայացնել մեր հյուրերին։ Նրանք իրենց ձեռքբերումներով նախ ուրախացրել են ամբողջ ազգին եւ երկրորդը ամեն մեկը ոգեշնչելու է կոնկրետ տարիքային խմբի ներկայացուցիչներին եւ առհասարակ սպորտի մասին խոսելը լավ է, որովհետեւ մենք ոգեշնչվում ենք։ Սիրով մեր հյուրերին ներկայացնենք, նախ ասեմ, որ Նորվեգիայի Հաուգեսուդ քաղաքում հունիսի 15-ից 23 անցկացվել է ծանրամարտի Եվրոպայի առաջնության վետերանների մրցաշար, որտեղ 61 կիլոգրամային քաշային կարգում հաղթող է ճանաչվել Արսեն Թամրազյանը, նա մեր տաղավարում է, եւ ծանրամարտի Եվրոպայի պատանիների առաջնության 55 կիլոգրամ քաշային կարգում բրոնզե մեդալակիր է դարձել Վոլոդիա Սարգսյանը, նա եւս մեր տաղավարում է։ Բարի լույս։ Բարի լույս, բարով եք եկել։ Շնորհավորում եմ իհարկե հաղթանակների կապակցությամբ։ Ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է ու շատ հետաքրքիր է, որ շատ մոտ օրերում են տեղի ունեցել ձեր երկուսիդ մրցելույթները, այսպես ասեմ, եւ մարզիչն է փաստորեն հաջողության հասել, եւ սանն է հաջողության հասել, բայց այն կես կատակ, կես լուրջ ասում եմ, եթե ես լինեի մարզիչ, պարզերես դուրս գալու համար աշակերտների աչք, էլ չէի զբաղվում։ Չէ, էլ չեմ, ոնց է համարձակությունը Վահագն, ասում թե սերը ուղղակի բաց չի թողնում դեպի սպորտը, անընդհատ ուզում եք շարունակել։ Նախ ես ուզում եմ խոսել առաջինը Վոլոդիայի մեդալից, որպես մարզիչ, ինձ համար ավելի կարևոր է Վոլոդիայի մեդալը։ Իմ առաջի պտուղն է, այսպես ասած, մարզչական աշխատանքում, ու մենք ունեցանք անցած տարի մի պուջուր ձախողում նույնիսկ պատանիների Եվրոպայում, մեկ տարի աշխատանքից, մեկս մեկից հավատալով, ասեմ, որ Վոլոդիայի ընտանիքը նաև մեր գործին շատ հավատաց ու մեր սպորտում շատ կարևոր է մարզիչի աշխատանքի մեջ, որ իր ընտանիքը, նաև մարզիկի ընտանիքը հավատա այդ գործին ու շատ մեզ օգնեցին իրենք նաև ու ունեցանք այսպիսի հաջողություններ։ Անհաջողությունը ասելով որևէ հորիզոնական չէիք զբաղվել։ Անցած տարի Վոլոդիան մեկ հրում վարժությունից բրոնզ նվաճեց։ Մեր մարզաձևում շատ կարևոր է երկամարտի արդյունքում մեդալը, ու այս տարի ունեցանք երկամարտում բրոնզ, հրում վարժությունից արծաթ։ Հրաշալի է։ Հունաստանի Սալոնիկ քաղաքում տեղի ունեցած հունիսի 15-ից 23-ը մրցաշարի առաջնության մասին է խոսքը։ Հիմա խոսքը տրամադրենք Վոլոդիային, հենց հաղթական տրամադրությամբ էիր գնացել եւ ինչ զգացողություններ ունեցար այդ պահին։ Գնացել ենք մենակ հաղթանակի համար, ուղղակի զուտ ինչ որ վնասվածքի տեսքով խանգարեց, որ հա ինչ որ համար գնացել ենք, դե նորով կայենք էլի։ Խոսքը ոսկու մասին է։ Ոչինչ, ոսկին հետո։ Քիչ-քիչ։ Անպայման, առջևում։ Վոլոդյան ընդամենը 17 տարեկան է եւ ես վստահ եմ, որ ակտիվ սպորտով զբաղվելու համար ժամանակ դեռ կա եւ առջևում նոր հորիզոններ, չէ՞, հարգարժան։ Մենք դեռ էս սկիզբն է, մենք ինքը մյուս տարվանից արդեն երիտասարդների մեջ է պետք է հանդես գա, ու այս տարվանից արդեն մենք փորձելու ենք երիտասարդներում նաև հանդես գալու, փորձեր ենք անելու, բայց մյուս տարվանից երևի որ հաստատ արդեն հանդես կգա ու նոր մեդալներ, նոր հաջողություններ, Աստծո կամոք։ Մարզիկների ճակատագիրը, բացի հաջողություններից, նաև շատ տրավմաներով է հագեցած, այ նշեցիք տրավմա, այդ տրավմաները որքանով կարող են խանգարել, որ մարզիկը որոշում կայացնի այլևս չշարունակել, թե դա միայն շատ լուրջ տրավմաների մասին է խոսքը։ Դե տրավմաները միշտ սպորտսմենների մոտ անպակաս են ու դա նաև իմ կարծիքով մի քիչ այդպես ասած ճիշտ մարզումները եթե անես, այդ լուրջ տրավմաները զերծ կմնաս, բայց դա այնպես չի, որ ասենք դե մարզումները ճիշտ անելուց էլ կարող ես զերծ մնալ, բայց համենայն դեպս վնասվածքները միշտ խանգարում են մարզիկներին ու նաև կարող են կարիերայի վերջ տալ։ Ինչ տարբերվող որակ կա երիտասարդության մեջ, դուք որպես մասնագետ նույն Վոլոդիային առանձնացրել եք, նկատել եք նրա մեջ այդ որակը, ոնց ենք հասկանում, որ նրանք ունեն այդ յուրահատկությունը չեմպիոնական, հա, ապագայում, այդ հոտառությունը պիտի ունենաս զգալու համար պատանուց։ Ինձ համար որպես մարզիչ շատ կարևոր է մարզիկի հոգեբանությունը, հավատալ, հավատալ իր գործին։ Եվ ասենք թե շատ կարևոր է մարզիչի խոսքին հավատալ։ Այսինքն այդ գործը սկսելու համար կարևոր է, որ մարզիչ աշակերտ հարաբերությունների մեջ լինի ճիշտ հավատ գործի նկատմամբ, որ մարզիչը ասում է, «Էս անելու ենք», ինքը հավատա, որ կարող է անել։ Դա շատ կարևոր հանգամանք է մեր մոտ։ Ու նաև ֆիզիոլոգիայի իր որակներն է շատ կարևոր, որ նոր տվյալ սպորտաձևին համապատասխան լինի։ Օրինակ խոսքի կարող են, որ մարզիկ լիներ, ինքը լողորտի ֆիզիոլոգիա ունենա, ֆիզիոնոմիա ունենա, կարող է ծանրամարտ ունենա։ Էդ էլ է շատ կարևոր, բայց հոգեբանությունը ամենակարևոր տեղն է ինձ համար։ Որպես կանոն արդեն որերորդ մարզիկն է, հատկապես երիտասարդ, երբ որ գալիս է մեզ մոտ, չափված, ձևված, զուսպ, հիմնականում ծանրամարտով զբաղվող, հա, երիտասարդությունը։ Ես ուզում եմ քեզ հարց ուղղել, 17 տարեկան ես, այս այն շրջանն է, որ անցումային շրջան է կյանքում առհասարակ, քո հասակակիցները երևի ապրում են ավելի բուռն հետաքրքրություններով եւ այլն։ Այո, օրինակ։ Ոնց է ստացվում գերնպատակ դարձնել սպորտում հաջողություն, ինչպես ես դու ինքդ քեզ հետ աշխատում, միգուցե դա խորհուրդ լինի քո հասակակիցներին եւս։ Համար կյանքում սա դե որ ինչ որ նպատակ տաներ առաջ ու հասնի դոր իմ նպատակ սեներ որ զբաղվեմ ծանրամարտով եւ ինչ որ հաջողություններ ունեմ, սա կդեմդոր։ Այսինքն կոնկրետացնել նպատակը, հասկանալ որն է քո նպատակը այս կյանքում։ Հա։ Դա հեշտ չի ստացվում երիտասարդության մոտ, կոնկրետ նպատակը առանձնացնել ու գնալ դրան, որովհետև այս շրջանում անընդհատ փնտրումների մեջ են։ Քեզ շնորհավորում ենք ոչ միայն հաղթանակի կապակցությամբ, այլ նաև որ այդքան կայուն ես այդ ճանապարհի մեջ դեպի քո հաղթական նպատակները։ Մեր բախտը բերն է նաև, որ Վալոդիայի հայրն է ծանրորդ եղել ու այդ ամեն ինչը տնից է գալիս ու ինձ համար ավելի հեշտ է ստացվել։ Պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Դաստիարակությունը, այդ ռեժիմը, այսինքն տնից եղել է արդեն, ինձ համար հեշտ է։ Շատ կարևոր հոգեբանությունից խոսեցիք, բացի ֆիզիկական տվյալներից եւ այլն, պետք է հոգեբանության հետ աշխատել եւ հիմնականում մարզիչներն են այս գործը իրենց ուսերին վերցնում։ Արդեն սրա մասին խոսեցիք, շատ կարևոր է, որ այդ կապը ստեղծվել է։ Առաջիկայում ինչ եք պլանավորում, ինչ մրցույթների պետք է մասնակցել, որքան ժամանակ է նախ պետք պատրաստվելու համար։ Մենք հիմա փորձելու ենք Աստծու կամոք, փորձելու ենք երիտասարդների մեջ արդեն ոտք դնել այս տարվանից, եթե արդեն Վալոդյան երիտասարդներ է տեղափոխվում պատանիներից, արդեն մյուս տարի գարնանից սկսվում է իր արդեն միջազգային մրցումները։ Նախ եւ առաջ Հայաստանի առաջնությունը կլինի, եթե հաղթող կդառնա, թիմ կընդգրկվի եւ արդեն երիտասարդների Եվրոպա աշխարհի առաջնություն մասնակցելու համար։ Գյումրվա դպրոցը ծանրամարտում հավասարը չունի Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Ձեր մեկնաբանությունը այս առումով ոնց է այդպես ստացվում։ Գիտեք ինչ, չեմ կարող այդպես շատ ճիշտ ասել ինչն է ու ասեմ, որ մեր մոտ գերազանց մարզիչներ կան, որոնք որ ինձ համար միայն օրինակներ են այդ մարզիչները, սովորելու իրենցից։ Մեր մոտ մարզիչներ կան, որ 6 երեխա, 7 երեխա ունին աշխարհի, Եվրոպայի մեդալակիրներ այդ տարվա մեջ ու միայն իրենցից սովորելու տեղ ունեմ ես։ Ու չեմ կարող ասել ինչու է Գյումրիում տված, բայց որ մեր մոտի ծանրամարտի հաջողությունները շատ մեծ են, դա փաստ է։ Դե Ժակը ասեց, օդը, ջուրը, ամեն ինչը կապ ունի։ Հումորը, Գյումրվա, ինչու ոչ, սա եւս նպաստող հանգամանք է։ Իսանը որտեղից կլինի։ Իսան նույն դուս Շատ շատ հաջողություններ ենք մաղթում ձեզ նաև առաջիկայում։ Մենք համոզված ենք, որ եթե կա 17 տարեկանում այս նպատակասլացությունը, ապա այն հենց Վալոդյանը նշեց, պետք է ունենաս նպատակ եւ ամեն ինչ անես հասնելու նպատակի եւ թող կյանքում որևէ բան չխանգարի այդ նպատակին հասնելու համար։ Ամենակարևորը զերծ մնաս վնասվածքներից։ Այն նշեցիք, ընտանիքը շատ է խրախուսում, կարևորվում է ձեր կապը, միասնական աշխատանքը, բայց ես համոզված եմ, մայրիկները շատ-շատ են անհանգստանում իրենց երեխաների համար, ովքեր որոշում են սպորտով զբաղվել, հատկապես վնասվածքների հետ կապված, այնպես որ մայրիկին էլ չհուսահատեցնենք, վնասվածքներ չստանանք, ամեն ինչ անենք, որպեսզի վնասված չստանանք։ Կան ձեզ համար լավ օրինակներ այս սպորտաձևում։ Դե ինչպես մարզիչս նշեց, հայրիկս էլ է եղել ծանրամարտիկ, զուտ փոքր ժամանակ մեդալները տեսնելով, պես ոգևորություն առաջացավ, որ ես Հայրիկի անուն ազգանունն էլ ասենք հիմա այս պահին։ Արտյոմ Սարգսյան։ Փաստորեն հայրիկը առաջին լավ օրինակն է եղել ձեզ համար։ Ու այստեղից եւս մեկ հուշում, բարեկամներ, որ երեխաներին դաստիարակելու փոխարեն պետք է ուղղակի հնարավորինս ճիշտ ապրել, լինել Երեխաները դաստիարակվում են մեր օրինակելի, օրինակով, այո, այո։ որովհետև մեր օրինակով նրանք դաստիարակվում են, Վոլոդյան էլ տեսնելով հայրիկի մարզական հետաքրքրությունները փորձել է դրանք զարգացնել։ Նպատակները Եվրոպայի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, ուր են տանում քո երազանքները քեզ։ Ձգտել ավելին։ Ավելին։ Եվրոպայի չեմպիոն, կրկնակի աշխարհի չեմպիոն, ձգտել ավելի բարձր։ Շատ լավ։ Արսեն, դուք միանգամից խոսեցիք Վոլոդյայի հաջողություններից, ասելով, որ նրա հաջողությունը ձեզ համար առավել քան կարևոր է, քանի որ ձեր աշխատանքի արդյունքն է, այսպես ասեմ, բայց նաև ձեր հաղթանակին անդրադառնանք։ Համեստորեն լռեցիք, շրջանցեցինք։ Ասեմ, որ ես իմ հաղթանակս Եվրոպայի չեմպիոնը, նաև Հայաստանից ունենք մեկ մարզնակից, Վարամը Խուդոյան, որը եւս Եվրոպայի չեմպիոն դարձավ։ Վարամին էլ եմ շնորհավորում։ Ու ասեմ, որ այս տարիքում շատ դժվար է նորից վերադառնալ, նորից մասնակցել, ցավեր, տրավմաներ, ու ասեմ, Մարզավիճակը հակավորել։ Հա, ու ասեմ, որ իմ սաներս շատ են ինձ մոտիվացրել այս գործին, շատ կարևոր է։ Ասում ես ինչ դժվարություններ մոտենում, ասում է, խուրեն իմ ջահել օրերը եւ այլն, ինչեր է Բայց կարողացա գնալ եւ պատվով վերադառնալ։ Ու ասեմ, որ այս իմ հաղթանակից մեջ շատ կարևոր Որ մեկն է ձերը։ Այդ ոսկին։ Հաղթանակից մեջ շատ մեծ դեր ունի իմ եղբայրս, ամեն օր իմ կողքիս է եղել, իմ կինս, իմ ընտանիքս, մեր ֆեդերացիայի նախագահ Արմենը Ղազարյան, եւ ուզում եմ իմ բարևներս ուղարկեմ Ամերիկայում գտնվող իմ քավորից, որը միշտ ինձ համար օրինակ է եղել, Գևորգ Դավթյանը, օլիմպիական բրոնզե մեդալակիր է։ Ի դեպ մեզ դիտում են Միացյալ Նահանգներում, այնպես Բարևներ ողջույնները տեղ են հասնում։ Դե ես որպես վետերաններից մեկը սա Տանեմ տոն։ Փորձեմ քեզ արի արծաթ տանք, հետո Վալոդյան Ադամանդ պետք է տայր, ինչի արծաթ։ Վալոդյան հետո խոստանում է ոսկի էլ կբերի։ Շնորհավորում ենք, արծաթը եւս ազնիվ եւ շատ կար։ Քեզ մեկ քայլ է բաժանում, քեզ եւ Վալոդյային մեկ քայլ է բաժանում ոսկուց։ Շատ գեղեցիկ է, ով է պատկերված, տեսնես այստեղ խուճուճ մազերով է ամեն դեպքում։ Դե հունական աստվածներից մեկն է։ Այո, մի րոպե գրած է նույնիսկ, եթե չէ։ Գրած է։ Չէ, հուներեն է գրած։ Եթե դու հուներեն գիտես, կարող ես ընթերցել։ Այսքան է, շնորհակալություն, որ եկաք։ Ես ուրախ եմ, որ այսպիսի տանդեմ կա, այսինքն այսպիսի միասնություն կա, կան նպատակներ։ Դուք էլի մասնակցել եք, թե այս անգամ վերջ։ Չէ, ես միտք ունեմ նաև աշխարհին մասնակցելու, մյուս տարի Ամերիկայում, ուզում եմ նաև Քանի քավորն Ամերիկայում է, պետք է աշխարհին է մասնակցել։ Ուզում եմ մասնակցել, հա։ Ու ուզում եմ նաև մեր Տալիջի բոլոր երեխաներին ցանկանալ, որ ունենան այսպիսի հաջողություններ մեր քաղաքին, մեր պետությանը, ուզում եմ, որ ամեկը իր գործով լավ զբաղվի եւ ունենա լավ հաջողություններ։ Այո, մեզ պետք են շատ հաղթանակներ։ Շատ կարևոր է։ Սպորտը շարունակում է մնալ ամենա ազնիվ տարբերակը ուժդ ներկայացնելու, նպատակասլացությունը ընդգծելու։ Մենք մաղթում ենք ձեզ հաջողություն, քեզ հաջողություններ։ Հուսանք, որ այս զրույցը հետագայում կհիշենք ու կասեք, վայ, նա եղել էր մեզ հյուր, երբ այսինչ հաջողություններն են։ Իսկ այդ ժամանակ արդեն նվաճած կլինես բազմաթիվ այլ մրցանակներ, որոնք ցանկալի են սպորտսմենի համար։ Մինչ մրցանակները կլինեն, նվերները արդեն այստեղ են, ձեզ առանց նվերի չենք թողնում։ Ну, արդեն կարելի է նշել այս մրցանակ, այս հաղթանակները։ Այո, այս հաղթանակները Ռոզե գինեով Իջևանի գինու գործարան, եթե չես սիրում խմել եւ տարիքը թույլ չի տալիս, հայրիկին ուղարկենք, տանը թող խմեն։ Սուրճ, հայկական արքա սուրճ, արքայավայել մեր հյուրերին պահեր պարգևելու համար, Էկոսոլարը կգա Գյումրի, Գյումրվա արևն էլ ուժեղ է, թեժ վառում է, թե վերածեք դա հոսանքի եւ օգտագործեք, կտեղադրեն համակարգ էլեկտրական արևային եւ դուք կօգտվեք հոսանքից անվճար, որովհետեւ արևը անվճար է։ Այնտեղ, եթե չեմ սխալվում, 100,000 դրամ նախնական այսպես անվանական քարտ է, կարող եք օգտագործել այդ գումարը տեղադրելի։ Step Group-ն էլ դիզայներական ծառայություններ վերանորոգման ընթացքում տուն լինի, մարզասրահ լինի, 50%-ով կգա նրանց դիզայները սիրուն, կմշակի, դուք էլ կապշեք, կզարմանաք, կասեք, այ սա ուրիշ բան։ Ես էլ կվերադարձնեմ մեդալը, այո, այն ինչ իմը չէ, իմը չէ։ Այո։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ մեկնաբանելու համար, լուսաբանելու համար մեր հաջողությունները։ Սիրով, միշտ պատրաստ ենք։ Սպասում ենք լավ լուրերի, միշտ անպայման կտեղեկացնենք, ուրախ կլինենք կիսվել մեր հեռուստադիտողների հետ։ Արսեն Թամրազյանը եւ նրա սանը Վոլոդյա Սարգսյանը եկել էին, երկուսն էլ ունեին հաջողություններ ու դրանց մասին պատմեցին ձեզ, ոգևորեցին բոլորին։ Կհանդիպենք քիչ անց։